Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Փառք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, այս կանչելի պահի համար, Աստծո խոսքը սիրելիներ միշտ երբեք չի հնանում, այլ գնալով ինչքան մոտենում է Տիրոջ գալուստը, մենք այդքան համոզվում ենք, որ Տիրոջ խոսքը ավելի ռեալ եւ ավելի իրական է, ոնց որ մեր եղբայրը այսօր աղոթքի մեջ ասեց. Տեր, մենք ամեն հոգսերով, բեռներով քո առաջ ենք գալիս։ Իրոք, միակ տեղը, որ մենք կարող ենք գնալ եւ մխիթարություն, ապահովություն, սեր, համբերություն գտնելու համար, դա միայն Հիսուս Քրիստոսն է, սիրելիներ։ Այսօր ես շատ բարդ բանի մասին չեմ խոսելու, ոչ էլ ինչ-որ նոր բաներ պետք է ասեմ, բայց խոսելու եմ մեկ բարձ մի բանի մասին, որը մենք շատ անգամ ամեն օր առնչվում ենք այդ իրականության հետ, բայց ամեն առնչվելուց հետո շատերս միտք չենք առնում, կամ էլ մտածում ենք դեռ օրերը առջևում են։ Ես այսօր ուզում եմ որոշ խոսել ժամանակի մասին, ժամանակների մասին։ Եվ առաջի խոսքը, որ Աստվածաշնչից պետք է ընթերցեմ, գտնվում է ժողովող գրքի մեջ, երրորդ գլուխ, առաջի տնից. «Անվան փոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն»։ Ամեն բանի համար ժամանակը։ Ամեն բանի ատենը կա, ու երկնքի տակ եղող ամեն գործի ժամանակը, ծնանելու ժամանակ եւ մեռնելու ժամանակ, տնկելու ժամանակ ու տնկվածը խլելու ժամանակ, մերցնելու ժամանակ, բժշկելու ժամանակ, փլցնելու ժամանակ ու շինելու ժամանակ, լացելու ժամանակ եւ ծիծաղելու ժամանակ, սուք անելու ժամանակ ու կակավելու ժամանակ, քարեր դուրս նետելու ժամանակ եւ քարեր հավաքելու ժամանակ, գրկելու ժամանակ ու գրկե հեռացնելու ժամանակ, փնտրելու ժամանակ եւ կորսնցնելու ժամանակ, պատրելու ժամանակ եւ կարելու ժամանակ, լռելու ժամանակ ու խոսելու ժամանակ, սիրելու ժամանակ եւ ատելու ժամանակ, պատերազմի ժամանակ ու խաղաղության ժամանակ, աշխատողին իր կատարած աշխատանքեն ինչ օգուտ կա, տեսա այն զբաղումը, որ Աստված մարդոց որդիներին տվեց, որպեսզի անով զբաղվեն, անիկա ամեն բանի իր ժամանակին վայելու չարեց եւ մարդու մտքի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրեց, բայց Աստված, Աստծո արած գործը մարդը չի կարող սկզբից մինչև վերջը հասկանալ, այս գիտեմ, որ ուրախ լինելուց ու կենթանության ատեն աղեկություն անելուց բացի ուրիշ աղեկ բան չկա նրանց մեջ, նաև ամեն մարդու ուտելն ու խմելը եւ իր բոլոր աշխատությունից բարիք վայելելը Աստծո պարգևն է։ Գիտեմ, թե Աստծո ամեն հրածը հավիտյան պիտի մնա, անոր վրա բան մը ավելցնել կամ նրանից պակասացնել կարելի չէ, Աստված անիկա արեց, որպեսի իր երեսեն վախենան, ինչ որ եղած է, հիմա էլ կա, ու ինչ որ պիտի լինի, արդեն եղած է, Աստված անցածը կփնտրե, ամեն։ Ուրեմն, շատ հետաքրքիր է ասում ժողովող գրքի հեղինակը, եւ ավելացնում է, որ այս աշխարհի մեջ ամեն ինչի ժամանակը կա, եւ Աստված դրել է այս բաները, որ մենք վայելենք, մենք այս կյանքի մեջ կարողանանք ապրել, բայց չմոռանալով առաջնայինը, չմոռանալով ամենակարևորը։ Երբ որ կարդում ենք ծննդոց գիրքը, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ այս հավիտենականության մեջ Աստված մի ժամանակ ստեղծեց, եւ այդ ժամանակի մեջ հաստատեց այս երկիրը, ամեն բան ինչ որ ստեղծեց։ Եվ երբ որ կարդում ենք ծննդոց գիրքը, տեսնում ենք, որ Աստված, երբ որ ստեղծում է ամեն բան, դեռ արեգակը, լուսինը չկար, ասում է, այսպես լինելով առաջի օրը եղավ։ Եվ երբ որ մենք ուզում ենք հասկանանք, թե դեռ ժամանակը չկա, ոնց է լինում առաջի օրը, մենք հետաքրքիր մի բանի ենք հանդիպում, որ մեր մտածած ժամանակը եւ Աստծո հաստատած ժամանակը, սիրելիներ, տարբեր բաներ են։ Աստծո մոտ
մեր մոտ մեր համար 1 օրը Աստծո համար 1000 տարի է կամ հակառակը եւ մեր մտածումները մեր ժամանակները լրիվ տարբեր են Աստծո դրած եւ Աստծո կատարած ժամանակներից սիրելիներ շատ մարդիկ հիմա որ ձյունա գալիս ասում են ով էս ձյունը ինչի եկավ տեսնես հարմար ժամանակ չէր մենք միշտ մտածում ենք մեր ուզելով մեր ցանկացած պահի ժամանակին պետք է ամեն բան լինի Բայց մոռանում ենք, որ Աստված ըստ իեզերքի մեջ դրել է ամեն ինչի ժամանակը, սիրելիներ։ Պետք է ամառ լինի, աշուն լինի, ձմեռ լինի, գարուն լինի, եւ այս բաները շատ սքանչելի է։ Աստծո ստեղծագործությունը իրականության մեջ շատ սքանչելի է, սիրելիներ։ Շատ կարևոր մի բան ժամանակը, որ մենք այսօր կփորձենք հասկանանք, տեսնենք, մեզանից է կախված ժամանակը, մեզանից չի կախված կամ Մենք ինչ կարող ենք անել այս ժամանակավոր կյանքի մեջ։ Մի բան շատ հստակ է, սիրելիներ։ Մարդիկ հարց են տալիս. Ինչու եմ ես ծնվում եւ իմ կյանքը այսքան երկարում է, տևում է եւ ինչու եմ ես մահանում։ Երբ որ կարդում ենք ծննդոց գիրքը դարձյալ, տեսնում ենք, որ Ադամին Աստված պատվեր էր տվել, սիրելիներ, ինչ աներ, որ այդ պատուղից ինքը պետքա չդիպչեր եւ չուտեր։ Եվ Աստված ասել էր այն օրը, որ ուտես, պիտի մեռնես։ Մենք տեսանք, կարդացինք եւ տեսանք, որ Ադամն ու Եվան ճաշակում են այդ պտուղից, չէ՞։ Հիշում եք այդ տեղը։ Եվ հարց է, եւ տեսնում ենք, որ իրանք կարծես թե չմահացան։ Ինչ տեղի ունեցավ, որ չմահացան։ Հիշում եք, մենք ամեն անգամ կարդալուց այստեղ քարոզների ժամանակ շատ անգամ եղբայրները հիշատակում էին, որ այդ պահին Աստված մի սքանչելի բան արեց։ Զոհ կատարեց։ Եվ այդ զոհի միջոցով Ադամն ու Եվան կարողացան հաշտվել Աստծո հետ, կարողացան իրանց վրա հասնող մահը զոհի միջոցով մի փոքր երկարացնեն։ Եվ իրանց տրվեց այդ ժամանակը, որպեսզի կյանքի ըստևողությունը, որպեսզի իրանք այդ ընթացքում կարողանան ճանաչել իրանց ստեղծող Աստուն, դարձի գան ապաշխարեն եւ պատրաստ լինեն իրենց առաջի առջև կանգնելու։ Ուրեմն յուրաքանչյուրիս համար Աստված սիրելիներ Հիսուս Քրիստոսով այս ժամանակը ընծայել է, որպեսզի մենք այս երկրավոր կյանքի մեջ կարողանանք հաշտվել Աստծո հետ։ Մենք ծնվում ենք, գալիս ենք այս աշխարհ, մեզ թվում է, ինչ ուզեմ կանեմ, ժամանակը իմ ձեռքում է։ Երեխա եմ, խաղում եմ, անհոգ ապրում եմ, ծնողներս կերակրում են ինձ, երիտասարդ եմ դառնում, կյանքի հաճույքները առաջարկված են ինձ։ Ինձ վայելում եմ, զմայլվում եմ, ապրում եմ, ընտանիք եւ այլն, եւ տեսնում ենք ժամանակը անցնում է, բայց մարդը ցանկություն չունի հաշտվի իր տիրոջ հետ, կամ երբեք էլ չի ճանաչում կամ մերժում է տիրոջ այցելությունը իրեն, եւ այսպես էլ տեսնում ենք մի օր հանկարծակի մահը վրա է հասնում, եւ այս մարդը հայտնվում է մի անդունդում, որը շատ ցավալի եւ կորսյալ մի վայր է, սիրելիներ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստված այս ժամանակը հենց այնպես չի դրել, սիրելիներ։ Ես այսօր Աստվածաշնչից մի քանի ընթերցումներ պետք է կարդամ եւ միասին փորձենք հասկանալ, ինչի է Տերը կարևորում այս ժամանակը։ Եվ տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսն էլ, երբ որ ավետարան ներքարոզում, հետարքիր մի բան է ասում։ Մարկոս ավետարան, առաջի գլուխ 14-րդ տնից։ Հովանեսին մատնվելուց հետո Հիսուս Գալիլեա գալով Աստծո արքայության ավետարանը կքարոզեր ու կասեր. «Ժամանակը լրացել է ու Աստծո թագավորությունը մոտեցել է։ Ապաշխարեցեք ու ավետարանին հավատացեք»։ Հետարքիր այս մի քանի քարոզը մենք խոսում ենք ապաշխարության մասին եւ դեռ շատ պետք է խոսենք, սիրելիներ։ Բայց մի պարզ հստակ բան, որ այս ապաշխարությունը, սիրելիներ, ամենակարևոր պայմաններից մեկն է, որպեսի մարդը մտնի երկնքի արքայություն։ Առաջի քայլը նա կարծես թե, որ մենք պետք է ապաշխարենք, պետք է դարձի գանք, եւ այս դարձի գալու միջոցով մենք կարողանանք հաշտություն ունենալ Աստծո հետ։ Հիսուսը շատ սքանչելի մի բան է ասում, ասում է ապաշխարեցեք եւ ավետարանին հավատացեք։ Ավետարանը չկար այդ ժամանակ։ Ավետարանը ինքն էր Հիսուս Քրիստոսը, իր խոսքը, որ ինքը աշխարհի մեջ լինելով մարդկանց քարոզում եւ տարածում էր Աստծո խոսքը։ Երկրորդ բանը, որ Աստծո խոսքից ես առանձնացրել եմ, որ ասում է, շատ կարեւոր է, որ մենք
Այս բանի մեջ վստահ լինենք, սա 2-րդ Կորինթացիների 6-րդ գլուխ 2-րդ տնից է ընթերցանությունը։ Հետարքիր տեղ է ասում Պողոս Առաքյալը, շարնակելով 6-րդ գլխում ասում է այսպես. «Ուստի մենք էլ գործակից լինելով կաղաչենք ու Աստծո շնորհքը պարապ տեղ ընդունած չլինեք. Վասնզի ընդունելի ժամանակը ժամանակի մեջ լսեցիք ես, կսը, և փրկության օրը օգնություն արեցիք ես. Ահա հիմա է ընդունելի ու ժամանակը, ահա հիմա է փրկության օրը»։ Երբեմն մենք մտածում ենք քրիստոնյաներ ենք, կարիք չկա, այս խոսքը մեզ չի վերաբերվում։ Բայց հավատացեք, այս խոսքը Աստված ուղել է իր եկեղեցուն, հավատացյալներից առաջինը, որ մենք հասկանանք, որ հիմա է փրկության ժամանակը։ Ինչ փրկության, սիրելիներ, հիմա է ընդունելության ժամանակը, ինչ ընդունելության։ Երբեմն մենք մեղքեր ենք գործում և չենք ուզում ապաշխարենք, չենք ուզում այդ մեղքերից հրաժարվենք։ Եվ Աստված, երբ որ այցելում է, մեզ հանդիմանում է, ես ասում եմ, լավ, դեռ երեկոն չի եկել, գիշերը, երբ որ ընդհանուր աղոտ կանեմ, նոր կխոստովանեմ մեղքս։ Ոչ, բա որ մինչև գիշերը չապրենք, այդ պահին, երբ որ Աստված մեքենայում կլինես, քայլելիս կլինես, որտեղ որ կլինես, երբ որ Սուրբ Հոգի Աստվածը մի մեղք ես հանդիմանում է, մի ասա թողնեմ, հետո խոստովանեմ։ Հենց այդ պահին քայլում ես, քայլելու ընթացքում աղոթի, ներեգություն խնդրի Աստծուց, թող Տերը ների մեր բոլորի մեղքերը, թող Տերը ների մեր այս սխալ ընթացքները, սիրելիներ։ Մենք չսպասենք, մենք չենք որոշող այդ ժամանակը։ Աստված այդ պահին է ինձ այցելել, ես ինչի եմ հետաձգում տիրոջ այցելությունը։ Երբ որ Տերը այդ պահին է ինձ հանդիմանում, ինչի եմ ասում թողնեմ հետո։ Երբ որ Կիրակի կգնամ եկեղեցի, Կիրակի կգնամ ընդհանուր խոստովանությանը, Կիրակի կգնամ աղոթքի, նոր այդ ժամանակ խոստովանեմ։ Ոչ, սիրելիներ, երբ որ Տերը հանդիմանում է, մենք պետք է պատրաստ լինենք խոստովանելու։ Ուրեմն Տերը կոչ է անում ամենքիս, որպեսզի մենք կարողանանք հաշտվել, մենք կարողանանք իրենով ընդունելություն գտնել։ Հաջորդ ընթերցումը, որ ես առանձնացրել եմ, սիրելիներ, գտնվում է Հռոմեացիս ուղերձի 13-րդ գլուխ 11-րդ տնից պետք է ընթերցենք։ Եվ այսպես արեք, գիտենալով, թե ժամանակն է, որ կունեն արթնանակ, վասնզի հիմա մոտ է մեզ փրկությունը, քան թե այն ատեն, որ հավատացինք։ Գիշերը շատ անցած է ու ցորեկը մոտեցած, ուստի մեկդի ինենք խավարի գործերը ու մեր վրա հագնենք լույսո զենքերը։ Ուրեմն Աստծո խոսքը ամեն անգամ մեզ խրախուսում է, որ մենք քնից արթնանանք։ Ուրեմն որպես քրիստոնյաներ մենք երբեմն քնում ենք, քնում ենք տարբեր պատճառներից, մեղք են գործում, չենք խոստովանում, և այդ մեղքը ճնշելով մեզ մեզ պահում է քնի մեջ։ Բայց Աստծո խոսքը մեզ ասում է, ժամանակն է արթնանալու։ Ինչքան ենք մենք քարոզներ լսում, ինչքան ենք մենք Աստծո խոսքը լսում և Աստծո խոսքը ընթերցելու ժամանակ Աստված մեզ միշտ այսպիսի կոչեր է անում, բայց մենք կարծես թե մեր միտքը չի արթնանում, մենք չենք կարողանում գործնական փոխվել, մենք չենք կարողանում գործնական մեղքից հրաժարվել, որը շատ վատ բան է, սիրելիներ։ Քնից արթնանալը շատ կարևոր է։ Քնած մարդը ո՞նց է, գիտեք, անպաշտպան է։ Հանցագործը գա ուզենա մարդուն սպանի, քնած, շատ հեշտ է, վարձը կարա դնի բերանին, խեղդի։ Չարը շատ անգամ այսենց կարագամ ես խեղդի, մեր վրա խավարություն չլինի։ Բայց երբ որ արթուն ես լինում, դու ավտոմատ կերպով ինչ-որ բան ինքնապաշտպանության կարաս անցնես։ Երբ որ դու արթուն ես, դու կարող ես գործնական զենքեր վերցնել, դու կարող ես գործնականում պաշտպանվել, սիրելիներ։ Եվ Աստված կոչ է անում որպես քրիստոնյա մենք արթուն քրիստոնյաներ լինենք, մենք ցերեկվա որդիներ լինենք, լուսո որդիներ լինենք և ոչ թե խավարի։ Հաջորդ բանը, որ առանձնացրել եմ, սիրելիներ, գտնվում է 2-րդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 1-ից 5-րդ տների մեջ։ «Գիտեցիր, թե վերջին օրերը չար ժամանակներ պիտի գան, վասնզի մարդիկ պիտի լինեն անձնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, վանսարկու, անժուշկալ, դաժանաբարո, բարին չսիրող, մատնիչ, հանդուգն, գոռոզ,
ավելի հեշտասեր, քան թե աստվածասեր, որոնք աստվածպաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը ուրացել են, եւ դու նրանցից մի կողմ մնա։ Շատ հետաքրքիր է ասում Պողոս առաքյալը Տիմոթեոսին։ Ու իրոք մենք տեսնում ենք, որ այսօր վերջի այս ժամանակների մեջ լինելով շատ հետաքրքիր է, որ այս բաները, որ թվարկեցին, կարդացինք, մենք այսօր մեր կենցաղի մեջ տեսնում ենք, սիրելիներ։ Մեր կենցաղի մեջ այս ամեն բանը մենք տեսնում ենք։ Բայց որպես քրիստոնյաներ Աստված մեզ ասում է, ժամանակն է, որ մենք այս բաներից մի կողմ քաշվենք։ Մենք քաշվելու փոխարեն ավելի ինչ ենք անում, ներքաշվում ենք, ընկնում ենք այս տեսակ մեղքերի մեջ։ Ինչու, որովհետև մենք քնած ենք, ինչու, որովհետև մենք ժամանակ չունենք։ Քիչ հետո կտեսնենք, թե ինչու համար ժամանակ չունենք, սիրելիներ։ Եվ վերջի ընթերցումը, որ ուզում եմ կարդալ, գտնվում է Գաղատացի սուղերձի մեջ, Գաղատացի 6-րդ գլուխ, 9-ից 10 համարները։ Բայց բարի գործել են, չձանձրանաք, քանզի հարմար ժամանակին պիտի հնձեք, եթե չթուլանաք։ Ուստի, քանի որ ժամանակը ձեռքներիս է, բարի կանենք ամենուն, մանավանդ հավատի ընտանի եղողներուն։ Ուրեմն, սիրելիներ, տեսնում ենք, որ Աստծո խոսքը մեզ հետաքրքիր բան ասում, ասում է, դուք քանի դեռ ժամանակ ունեք։ Մենք հիմա, որ այստեղ ենք, ամեն օր մեր աչքերը բացում ենք, քնից արթնանում ենք, միշտ հիշեք, Տերը ողորմություն արեց, որ ևս մեկ օր ապրենք և ժամանակ տվեց մեզ, ժամանակ ապաշխարելու, ժամանակ բարի քանելու, ժամանակ չարից հեռու մնալու, ժամանակ Աստծուն մոտենալու։ Մենք այսօր այնքան ենք զբաղված, սիրելիներ, այնքան հոգսեր ունենք, այնքան դարդեր ունենք, եւ այս հոգսերը, կենցաղային հոգսեր ասեմ, մտային հոգսեր ասեմ, ծանրաբեռնվածություններ, հա, որոշները միգուցե հոգսեր չունեն, իրանց կյանքը պարզապես շատ զբաղված աշխատանքային այլ գործերով, բայց այս ամենի մեջ կորում ա մեր համար Հիսուսին ժամանակ տրամադրելը։ Այսօրվա քրիստոնեական աշխարը շատ աղքատ է այն բանով, որ մենք չնչին ժամանակ ենք անցկացնում Հիսուսի հետ։ Վերջերս մեր ճանվար եկած երիտասարդներից մի քանիսին հանդիպեցի ու մեկ օրում մոտ 3 հոգու պատահական տեղեր հանդիպեցի։ Երիտասարդներ են, ասում եմ, ողջույն տեսան, բարևեցին, փաթաթվեցին, խոսացին, կես կողմ ենք, ասում եմ, դե ո՞նց է հոգևոր կյանքդ, այս ուրես չկաս, երկար ժամանակա չես գալի, աղոթքի գնում ես, եկեղեցի գնում ես, նայում են սենց դեմքի, ժպտում են, ճիշտ եք ասում, բայց գործնական կյանքի փոփոխություն չկա։ Ասի, ես գիտեմ, որ ճիշտ եմ ասում, ուր ես սիրելի քույր, սիրելի եղբայր, ինչի ես հեռացել, դասերս այնքան շատ են, Լևոն եղբայր, առավոտից երեկո, աշխատանքի տեղը ժամանակ չեն տալիս, գալիս եմ հոգնած, մի կտոր հաց ընկնում եմ անկողին, առավոտը նորից արթնանում ու պոկվում եմ գործի։ Ասեցի, քուր ջան, գիտես, որ դատաստանի ժամանակ ես դու ինձ իմ առաջ ես արդարանում, լավ ես անում, ես քեզ հասկանում եմ, ինչով կարամ պատրաստ եմ օգնեմ, բայց, մի բայց կա, դատաստանի օրը, երբ որ մենք պատճառաբանենք Աստծուն, հայտնության գիրքը գնացեք, լավ կարդացեք, այն օրը ասում է, ոչ մեկ չի կարողանալու արդարանա, ինչից արդարանա, մենք պատճառաբանելու ենք, Աստված ջան, ինձ ճիշտ հասկացի, ես ընդհանրապես ժամանակ չունեի, ծանրաբեռնված ուսանող եմ ես, Աստված էլ մեկ է տեսնելու ենք, մի տեղից վերելու է մի հատ մեզանից սիրուն, գեղեցիկ կամ աղքատ, չաղ, նիհար, ով ուզում ա լինի, մի հատ ուսանողի, որ ինքը ինձանից ավելի ծանրաբեռնված, ավելի նեղությունների մեջ, բայց ինքը միշտ Աստծո համար ժամանակ ուներ։ Մենք ում ենք խաբում, սիրելիներ, ում։ Աստված մեզ ժամանակ ա տվել, մենք Աստուն ասում ենք, քեզ ժամանակ չենք տա, լավ ա, չէ, ինքը մեզ հաց ա տալիս, կերակրում ա, մեզ տաքացնում ա, ամեն բան անում ա մեր համար, հոգ ա տանում, չէ, ասում ա, թերավատներ, մի վախեցեք, ես որ անասուններին, ծտերին կերակրում եմ, ձեզ չեմ կերակրելու, պատկերացրա, Աստված երես թեքի մեզանից, մեզանով չզբաղվի, ժամանակ չտրամադրի, ինչ կանենք մենք, կողբանք, կփոշիանանք, բայց մենք այնքան հպարտ ենք քրիստոնյաներով, մենք այնքան ուժեղ ենք արդեն դարձել, մանավանդ մի քանի տարվա հավատացյալներս, արդեն Աստծո հետ ժամանակ անցկացնելու բան չունենք, մեր փորձառությունը հերիք ա մեզ,
Մենք այնքան բան գիտենք Աստծո խոսքից, դա բավական է։ Հավատացեք, հոգևոր կյանքի մեջ, ինչքան էլ մենք մեծանանք, երեք պարզ փոքր բաներ կա, որ Աստված միշտ ուզում այս բանը մեր կյանքից չպակասի։ Բայց թարսի նման, դժբախտաբար, Սատանան այսօր այնպես է աշխատում, և մենք էլ մեր անձերով այնքան ենք այո ասում այդ մեր ներքին փափակներին և զգացումներին, որ մենք ժամանակ չենք տրամադրում Աստծուն։ Պարզ բան է ուզում Աստված, աղոտք, իր հետ ժամանակ անցկացնել, Աստծո խոսքի մեջ մնալ, սիրելիներ։ Եվ այս ամենը գործնական կյանքում, քայլ-քայլ, պուճուր-պուճուր աշխատել, որ ի գործ ածվի։ Ինչ դժբախտ ենք մենք, սիրելիներ, եթե Աստծո հետ ժամանակ չենք անցկացնում։ Այսօրվա այս խոսքը ոչ թե ես ասում եմ, որ մենք ամաչենք, թուլանանք, ընկճվենք, չէ, եկեք կանգ առնենք, եկեք իրոք արթնանանք քնից։ Մենք բարդ բաներ չենք ասում, պարզ բաներ ասում Աստծո խոսքը, արթնացի քնից, որդիս, դուստրս, սկսի կյանքդ նորովի ապրել, ամեն օր նոր ժամանակ եմ քեզ տալի, ասում է, որպեսզի դու դարձի գաս, ապաշխարես, ինչ ժամանակ տրամադրես։ Ես երբ որ նորադարձ էի, այդ ժամանակ երիտասարդաց ես վերևում էինք, կողքի սրահի վերևի երրորդ հարկում էինք հավաքվում, ես չէի պատկերացնում, որ ես կարողա հանկարծ չգնամ քարոզի, երիտասարդաց չգամ, մանավանդ մի օր էլ, որ մեր ավակ եղբայրը, երեց եղբայրը ասեց, գիտեք, ժամանակին մեր երեցը ասում էր, որ եթե մեկը երկու-երեք անգամ քարոզի չի գալ, ինքը ավտոմատ եղբարակցունից դուրս է մնում, ես սենց ազդվել էի, ոնց թե, ոնց երկու-երեք անգամ ուրեմ, որ ես չգամ, ես ինչ վատ բան է, ոչ թե գալիս էի, որ կներեք ժողովրդի ասած բծիշկա ստանանք, ներկա ստանանք, հա, մի օր մի հատ քույր մոտեցավ, ասեց, Լևոն եղբայր, ուզում եմ ձեր եկեղեցու անդամը դառնամ, ասի մենք ոչ մեկի չենք գրանցում, ով Հիսուսին սիրում է, իր խոսքը պահում է, ապրում է, ավտոմատ Հիսուսի եկեղեցու անդամը, իսկ ովքեր էր, որ մկրտված են հայ առաքելական եկեղեցում, իրանք էլ դառնում են հայ առաքելական եկեղեցու զավակ, նաև եղբարակցության գալով էլ եղբարակցության անդամ, հա, որովհետև եղբարակցության անդամները նույն եկեղեցու զավակներն են։ Այս քույրը ապշեց, ոնց, բասմա ուրիշ տեղեր գրում են, հեռախոս, ասցե, ասի, հա, մենք էլ չենք գրում, երկնքում են գրում մեր անունները։ Ինչևից է, ես վազելով պարապունքից գալիս էի, որ հասցնեի երիտասարդացի մասնակցեի, նորից վազելով գնում էի պարապունք, երեք ժամ ֆիզիկական տանջանք, գիշերը գնում էի տուն և մտածում էի, լավ, այսօր ամբողջ օրը դու մի բան արեցիր, բա Աստծո այդ ժամանակ չես անցկացնում, ու նստում էի, շատ ուշ բավականին, այդ ժամանակ նորադարձ էի, Աստծո խոսքն էի կարդում։ Մինչև ապաշխարելս մամաս ինձ ծեծում էր մի բանի համար անընդհատ դասերի ժամանակ, որ գիրք կարդա, գիրք կարդա, գիրք կարդա, իմ կյանքում գիրք չեմ կարդացել, ի դժբախտություն ինձ հիմա շատ-շատ եմ ափսոսում, ու պատճառը այն դարձավ, որ որպիսի երկուս չստանամ, միայն կարդացել եմ Սասունցի Դավիթ էպոսը, որ գնայի պատասխանայի, երկուս չստանայի։ Բայց երբ որ քրիստոնյա դարձա, Աստծո խոսքի իմ ամենասիրելի գիրքը դարձավ, սկսեցի շատ կարդալ, հիմա մաման ծեծում էր, այ տղա քնի, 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 Էրիկա կարդաս, թարս այս աշխարհը։ Միշտ Հիսուսի մեջ այսօր աշխարհայինները այսպիսի մի արտահայտություն են անում, ասում են, մի խորացի այդքան, կսուզվես, անհնար է։ Աստծո տեսանկյունից ինչքան խորանանք սիրո մեջ, խաղաղության մեջ, դա այս աշխարհի խորանալը չի։ Բայց աշխարհի մեջ ինչքան խորանանք, այո, կսուզվենք, կկործանվենք, միանշանակ, բայց Հիսուսի մեջ երբեք, սիրելիներ։ Եվ որպես վերջաբան ուզում եմ մի ևս մեկտեղ ընթերցել և եզրափակենք այսքանով, ուզում եմ կարդալ Եփեսացիների ուղերձը 5-րդ գլուխ 15-րդ տնից, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Նայեցեք, որ զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների պես, հապաիմաստունների պես, ժամանակը ծախու առեք, վասնզի օրերս չար են։ Նրա համար անմիտ մի լինեք, հապաիմացեք, թե ինչ է տիրոջ կամքը, մի գինովնակ, որում մեջ անառակություն կա, հապա հոգեով լցվեք, սաղմոսներով ու օրհնություններով և հոգևոր երգերով ձեր մեջ խոսակցելով, երգեցեք ու սաղմոս երգեցեք տիրոջը ձեր սրտերի մեջ, ամեն ատեն, ամեն բանի համար գոհություն տվեք Աստծո, ու հորը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։